Azakar. Ha. Շուտ խոսիր հետները, պայմանավորվիր, տես իրենց երբ է հարմար, ես կհանդիպեմ հետները. Լավ. Լավ. Նվար. Ինչ պատահել ունեվա, նուրա։ Նվար Վահանին ձերբակալեցին։ Ո՞ս ձերբակալեցին։ Հա, ոստիկանները եկան, ձերբակալեցին ու տարան։ Ինչի համար բացատրություն չտվեցին։ Ասացին, որ Վահանը Բաբկենի սպանության մեջ է կասկածվում։ Ինչ։ Ես ինչ եմ պատահում։ Ես ոչ մի բան չեմ հասկանում։ Լավ։ Լավ, ես պիտի գնամ։ Նվար, խնդրում եմ, էլի հնարավոր է ես էլ ձեզ հետ կամ։ Եթե մենակ ունեմ, կխելագարվեմ։ Լավ, արի գնացինք։ Ես ես թվին եմ ծնվել, նայեք մաման է գրել։ Առաջ ինքը ուղղակի խսպզում էր, իսկ հիմա արդեն իմ ծննդյան թիվն է գրում, բոլոր տեղերում նույն թիվն է գրած։ Այո, սա իրոք մտածելու տեղիք է տալիս, փաստորեն ձեր այցելությունները ազդում են հիվանդի վրա, ընդվարում լավ են ազդում, դրական։ Փաստորեն հիվանդի մոտ ձերիք կապված հիշողություններ են առաջանում։ Տեսնում եք, փաստորեն մաման առողջանում է։ Առողջանալու մասին խոսելը դեռ վաղ է, բայց որոշ դրական փոփոխություններ իհարկե նկատվում են։ Մենք պետք է հետազոտենք մայրիկիդ ու կարծում որ ժամանակն է պակասեցնենք դեղերի դոզան։ Իրոք, կարծում եք դա կօգնի։ Չգիտեմ, ես նախ կհետազոտեմ մայրիկիդ, հետո որոշում կհասնեմ։ Լավ, ոնց գտնում եք, ճիշտ այդպես էլ արեք, մենակ թե մաման շուտ առողջանա։ Ես գալիս։ Հա։ Ուր ես գնում։ Գնա մի քիչ քայլեմ Ռամ Մաքուրոթին։ Բավեր նորից բաց կաս։ Չէ, ոչ մի դեպքում։ Դու մենակ տրես դուրս չես գա։ Ռամ, բայց ախր տանը սիրտս պայթում է։ Ժաննային ասա իրա հետ դուրս եկեք։ Ռամ, ես Ժաննայի հետ ոչ մի տեղ չեմ գնա։ Ես արդեն հոգնել եմ իրա խորհուրդներից ու քարոզներից։ Ասեցի մենակ չես գնա։ Ռամ, բայց բժիշկներն էլ են ասել, որ ինձ քայլելն է պետք։ Մոնիկա, ես դեմ չեմ, որ դու դուրս գաս։ Տես, եթե նունեն տաննա, իրար հետ դուրս եկեք։ Նունեին։ Նունեն ես վերջերս տանը երբ է լինում, որ… Չի հասկացա։ Ինչ կա չի հասկանալու։ Քո աղջկա կյանքում գլոբալ փոփոխություններ են կատարում, իսկ դու տեղյակ չես։ Չես էլ նկատում։ Կարող ես պարզ խոսել։ Հա։ Նունեն ու Վահանը նորից միասին են։ Գաղտնի հանդիպում են։ Այսինքն այնքան էլ գաղտնի չեն հանդիպում, որտև բոլորը տեղյակ են, բացի ոնցորդը քեզանից։ Ինչ ես խոսում։ Ես Նունեի հետ երկու օր առաջ եմ խոսել։ Ինքն ասես, որ այդպիսի բան չկա։ Հենց երկու օր առաջ Վահանն ու Նունեին ծաղիկներ է նվիրել։ Ուրեմն Նունեն քեզ խաբել է։ Ինչ ծաղիկներ, ինչ ես ասում։ Փաստորեն դու երկու օր չես էլ մտել աղջկա ննջարան։ Դե պարզ է, ես քեզ հասկանում եմ, քո գլուխը հիմա խառն է, Նունեն էլ առիթից օգտվում է։ Մոնիկա, ճիշտ ես ասում, թե հերթական բամբասանքներդ են։ Ոնց որ միշտ ուզում ես ինձ Նունեին իրար դեմ լարել։ Դու էլ ոնց որ միշտ ինձ չես հավատում։ Չէ, Մոնիկա, ես ուզում եմ ճշմարտությունն իմանալ։ Ուզում ես ճշմարտությունն իմանալ, գնա Նունեին ընջարան, քո աչքով ամեն ինչ տես։ Եթե նման բան կար, ինչի ավելի շուտ չէին ասում։ Որ հիմա ասեցի, ինչ փոխվեց։
Mie nu e ce să avătăm ințe. Ne vartă? Uvețe. Ne vart? Asta e. Păhăni, nici e gzăr pe care îl văzărăm. Inci mega dranchi himan vrea. Սպանության մեղադրանք, ավելի ճիշտ, սպանության կասկածանքով։ Ինչ սպանություն։ Բարքեն Ասարյանի սպանության։ Բայց Վահան ինչ կապ ունի սպանության հետ։ Պարզվում է շատ ուղղակի կապ։ Պարզվում է, որ Բարքենին ինքն է խփել։ Անհնարին բան եք ասում։ Ես ինչ ես ասում, Ազարյան։ Ինչի՞ց եք ենթադրում, որ Վահանին ասպանել։ Վկան է ասել։ Ինչ վկա։ Այդ կռվի երրորդ մասնակից։ Սուրեն։ Սուրենը։ Հա։ Եղբայրդ վերջապես խոստովանեց, թե այդ կռիվը ոնց է հարել։ Նրանք երեքով են կռվել ու հետո էլ Վահանը խփել է Բարքեն։ Չէ, դա հնարավոր բան չի, Ազարյան։ Ցավում եմ նվարդ, շատ եմ ցավում։ Հորդակարտ է